Ես ներգայանում եմ։ Ներգայանում եմ իմ անձնագրով։ Ահա։ Ներգայանում եմ իմ անձնագրով։ Ահա։ Խնդրեմ։ Ահա։ Հովհանես Թորոսյան, Փայլակի։ Ահա։ Ֆրանսիայում 2010 թվականին իմ առողջ աշխատունակ աղջկաս, որը խուլու համար է, Ֆրանսիայում փախստականի դիմում են գրե աշխատանք են քնտրեք կյանք։ Իմանալով, որ մեր փաստաթղթերը Ադրբեջանի Մինգեչաուր քաղաքից փաստաթղթերը վաճառված է ուրիշ փախստականների, հայ առաքելական եկեղեցին վարդապետ Կարապետ Հարությունյանը, որը Քոչայրանի կնկահայրն է, Սերժիկ Սարգսյանի կողմից նշանակված որպես վարդապետ Լիոնում եկեղեցու քարոզիչ Սուրբ Սարգի Հակոբ, իմ աղջկան բռնապարություն է կազմակերպել, թույն է սրսկել եւ Անժելիկ եկեղեցու հետ Ռենե Ժիլբեր Լևոնյանն էր, կյանքի խոսք եկեղեցի Հասմիկ Արսեն, որոնք Քոչայրանի Սերժիկ Սարգսյանի կլանն են։ Հիմա ձեր աղջկան ով է բռնաբարել այդ բժշկական մաֆիայա հոգևորականներով, այսինքն բոլոր բժիշկները, բոլորը միա, դա մաֆիայա, սետկա, կոնկրետ անուններ տվել, Քոչայրան Ռոբերտ, Սետրակ, Սաշիկ, Սերժիկ, Վաչիկ, Մինասյան դեսպան Վատիկանի, Կարապետ Հարությունյան վարդապետ, Նորվան Սրբազան, Գարեգին կաթողիկոս, Երևանում էլ Եսայի քահանա, ըհն, իսկ դաշնակներից ովքեր, դաշնակներից Մուրադ Փապազյան, Կեպենիգյան բժիշկ, Նիսանյան Մովսես իմ բժիշկը, Աբգայրան բժիշկը այսօր աշխատում է Քոչայրանի հիվանդանոցում, Նայրի բժշկական կենտրոնում Արնովին, որը կատարել է այդ բռնապարությունը, դրանք բժշկական անունները տվեցին, այո, եւ Դիլանյանը Մարսելում, Ժիլբերտ Լևոնյանը Մարսելում, ինձ վրա հարձակվել է հայոց դեսպանը Արման Լևոնը Փարիզում, ինձ ծեծել են, ինձ խոշտանգել են։ Ինչ բռնաբար է գնացել էիք պարզելու դրա համար։ Մենք պարզելու դիմում ենք, խնդրել ենք, դեմել ենք դեսպանատուն, դեսպանը մեզի խոշտանգում է, Արման Լևոնը գրիչը վերցնում է իմ աղջկան, ձերքը բռնում եւ գրում ասում է, գրի աղջիկ ջան, քո պապան, մաման վատն են, ես քեզ Ֆրանսիայում ուրիշ պապա, մամա եմ ճարը, պատկերացրա իմ կինը Հայաստանում, ինձ արդեն Ֆրանսիայում կին են սարկե, ես չգիտեմ, բայց դեսպանը չի բռնաբարել, չէ, մեզ դեպորտ չեն արել, մենք ընտանիքի միացում պետք է կատարեր օֆին, աղջիկ ջան, չեն կատարել, այստեղից արտաքին գործոստ նախարարությունով ուրիշ կին են տարել, ինձ միացրել Ֆրանսիա, բնակարան ունեմ, թոշակ ունեմ 4000 եվրո, այդ բոլորը ես չեմ ստանում, իրանք են վայելում, որովհետև կեղծ մաման խնամակ